Պարոն Փաշինյան, մարտի 17-ին համայն վրաց պատրիարք կաթողիկոս Իլյա II-ը մահացավ եւ հաշվի առնելով Վրաստանի հետ հարաբերությունների կարեւորությունը, ինչպես նաեւ ձեր անձնական հարաբերությունների որակը վրացի գործընկերոջ հետ, չեք կարծում, որ համայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ը պետք է ներկա գտնվի մարտի 22-ին Թբիլիսիում կայանալիք հուղարկավորությանը։ Շնորհակալություն։ Ես կարող եմ ասել, որ Հայաստանի Հանրապետությունը հուղարկավորությանը կմասնակցի ամենաբարձր մակարդակով եւ այսինքն ցավոք ես պատրաստվում եմ զանգահարել Վրաստանի վարչապետին, ցավակցել անձամբ եւ մենք ձևաչափը քննարկում ենք, թե ինչ մասնակցություն ունենանք, այլ ձևաչափերի մասին չեմ կարող ասել ոչինչ։ Ես կտրիճ Ներսիսյանին չեմ ճանաչում որպես կաթողիկոս։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։